վարչապետն էլ, այ մարդ ասա մի քիչ ախրանայդ ուշադրություն դարձրու, ասա թո մի քիչ քեզ հսկեն էլ, հել նմա քայլում ա, էտում ա այն մոյկեքում, այն մոյկայի աշխատողներն այդ ջուրը պզզացնում են վերեն, ասում են, մեկն ասում, արա մի պզզացրու, վարչապետն ա անցնում, հետո էտում այն ավտո յուղերը փոխելու տեղը, մտնում ա այդ յուղերի արանքով, այնտես յուղը քսվում ա երեսներին, այս կեղտոտ երեսներով դուրս ա գալի, բա, այ մարդ, ասա մի քիչ բան արա, էլի, քեզ ղեկավարի պես պահ, էլի, մի 30 հատ, 40 հատ ավտոյով շարասյուն սարքի, մի 50 հատ ոստիկանական ավտոները շարի ճամփեքին, մի 2000 ոստիկան դիրս, էս քծի հետո մի քիչ ասա ուշադրություն դարձրել, արա, դիտես ժողովրդական կլինի, այ մարդ, այդպես բան կլինի, արա։ Կամ ասա, այն կնգա տայման, վերջը տես, խելքի տեր կնիկա, տես, դպրոցի դիրեկտոր կնիկա, տգետների դպրոց բացած, այդքան տգետ ունի, սաղ մարզերում դահլիճները լցում են տգետ։ Արա մի հատ ախրանան ի՞նչ ա չես դնում այդ աղջկան, հսկեն, արա, բա որ հանկարծ հեռի-հեռի մի բան պատահի, հա, վերցեն տանը մի անի վրա։ Արա մի հատ ախրանան ի՞նչ ա դիր ես աղջկան հսկեն։ Չէ, մեր երկրում շատ չափից դուրս լիբերալ ա էլ այդ հարցերը, Պետրոս։